Բարի լույս եւ բարի գալուս իմ ալիք։ Այսօր շնորհավորելու մի քանի առիթ ունենք։ Այսօր հունիսի 1-ն է, ինձ համար կրկնակի եռակի տոն։ Նախ առաջինը ուզում եմ շնորհավորանքը սկսել հենց օրվա խորհուրդով, քանի որ այսօր երեխաների պաշտպանության օրն է։ Շնորհավորում եմ աշխարի բոլոր բալիկներին, բոլոր, անկախ տարիքից, սեռից, պատկանելությունից, չգիտեմ, ազգությունից, կրոնից, բոլոր բալիկների տոնը, քանի որ մեր բալիկները այն անմեղությունը, այն մաքրությունն են, որ դեռ կա այս աշխարի երեսին։ Ուզում եմ, որ նրանք իրոք չտեսնեն այն օրերը, ինչ որ մենք ենք տեսել, ու տեսնեն էլ ավելի լավ օրեր, ինչ լավ օրեր, որ մենք ենք տեսել։ Սա առաջին առիթ։ Ուրեմն, երկրորդ կարևորագույն առիթին անցնել, ասեմ, որ ես այս ընթացքում հասցրեցի մարզասրահ գնալ ու դուրս գալ, երևի կարմրացությունից երևում է, իսկ հիմա անցնենք երկրորդ շնորհավորանքին։ Այսօր իմ շատ սիրելի սկեսուր մայրիկի ծննդյան տարեդարձն է։ Ճիշտ է, կես գիշերից սկսած բազմաթիվ շնորհավորանքներ են քաղել արդեն, թե անհատապես, թե ընտանյոք հանդերձ, ամենայն դեպս մեկ անգամ էլ այսպես եթերից ի սրտե շնորհավորում եմ ծնունդդ, մամ ջան։ Ուզում եմ, որ լինես շատ երջանիկ, ապրես շատ երկար, անհոգ, ուրախ, պապայի հետ միասին, բոլորիս հետ միասին։ Հավատա, ես դու գիտես, որ ես քեզ երբեք չեմ տարբերել առանձնացրել իմ մամայից։ Գիտեմ, որ դու էլ աղջիկ չունես, ինձ քո աղջիկա նման ես սիրում, եւ ցանկանում եմ ու իրոք շատ կուզեմ, որ աշխարի բոլոր հարսուս կեսուրները ունենան այն հարաբերությունները, ինչ որ մենք ունենք, եւ որպես աղջիկ իրոք ուզում եմ, որ երբեք աչքերդ չթրջվեն, իսկ եթե թրջվեն, ապա միայն ու միայն երջանկությունից։ Սիրում եմ քեզ։ Պես, դե իսկ երրորդը մեզ մոտ արդեն ավելի շատ շնորհավորանք ու շնորհակալություն է։ Երևի թե շատերդ արդեն նկատեցիք առավոտյանի թողարկած դոնացի հոլովակից, որի մալիքում փոփոխություն կա, իմ մալիքում նորություն կա։ Այո, սիրելիներս, այսօր հունիսի 1-ն է եւ այսօրվանից իմ բոլոր վիդեոներն արդեն մոնետիզացված են, ալիքն արդեն մոնետիզացված է։ Ճիշտ է, գործընթացը դեռ չի ավարտվել, երբ որ արդեն ավարտվի, ամեն ինչ վերջանա։ Ես խոստանում եմ անպայման լայվ կամ հոլովա կպատասխանեմ բոլոր հարցերին կապված ալիքի զարգացման մոնետիզացիայի հետ, իսկ հիմա ուղղակի շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, քանի որ ճիշտ է, իմ աշխատանքների եւ ձեր բարձր գնահատականի, ձեր ջանքերի, ձեր դիտումների, լայքերի, մեկնաբանությունների, բաժանորդագրությունների շնորհիվ, այսօր արդեն մենք ունենք այն, ինչ ունենք։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ, որ իմ կողքին եք, ինձ հետ եք, ոգևորում եք, մոտիվացնում եք ինձ, ես էլ խոստանում եմ, որ միշտ կլինեմ ձեր կողքին, կնկարահանեմ էլ ավելի լավ գեղեցիկ հոլովակ։ Ես միշտ էլ ասել եմ, եթե ունեք առաջարկներ, ասենք ինչ-որ վիդեոյի տեսակ, ինչ-որ մի թեմա, կարող եք առաջարկել, կքննարկենք, եւ կլինի այդպիսի հոլովակ կամ լայվ, դա էլ այդպես։ Ամենայն դեպս, այսօր ուղակի այս շնորհավորանքը, շնորհավորում եմ մեզ, դա միայն իմ շնորհավորանքը չի, իմ առիթը չի, իմ հաղթանակը չի, իմ տոնը չի, դա բոլորինս է, ովքեր որ ինչ-որ կերպ կապ ունեն այս YouTube ալիքի հետ։ Այս էլ այսպես, իսկ դե չորրորդը մեզ մոտ, շնորհավորանքա բոլորիս, ուղակի շնորհավորում եմ մեզ այն բանի համար, որ ուղակի մենք այսօր կանք, ուղակի մենք ապրում ենք, թեկուզ եւ ամենքս աշխարի տարբեր ծայրերում, համենայն դեպս մենք կանք, մենք ապրում ենք, ու շնորհակալություն հայտնենք Աստծուն այս օրվա համար, որ մեզ այսօր էլ չմոռացավ եւ արթնացրեց։ Այսքանը մեր ընտանիքում կամ մի էսպիսի գեղեցիկ ավանդույթ, որը ես շատ եմ սիրում, որ մեր ամենամոտ հարազատների, հիմնականում տատի երեխաների, տատիկ պապիկների ծննդյան օրերին մենք պատրաստում ենք մեր իսկ ձեռքերով համեղ տորթիկ, եւ կեսգիշերին տվյալ երկրի ժամանակին համապատասխան զանգահարում ենք, երգում ենք, շնորհավորում ենք, մոմերը փչում են թորնիկները, եւ սա այսօր էլ բացառություն չէր, եւ սկեսուրիս համար երեխաների հետ պատրաստ ենք այսպիսի շատ գեղեցիկ ու շատ համով տորթիկ։
Aha, sa el katrats vichakum, khostovanenk vor shat geretsik e. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, liebe Tati. Happy birthday to you. Tare darse aisor. Tare darse aisor. Mesireli Tati. Համովայի մարը, զույ համովա, ույ տեսնենք ինչ սիրունը, սիրում ես դու? Տատիկջան, դեռ ընդ շնորհավոր առողջ լինես, ու քեզ երկար տարիներ կյանք, մենք շատ ենք սիրում ու հուսամ մենք մի օր կհանդիպենք էլի. Տատիկջան, դեռ ընդ շնորհավոր, ես քեզ շատ եմ սիրում. Տատիկ, եմ առողջունենա ու շատ ապրես, ու մեզ մենք կանքում մոտ, կամ դու կակի մեր մոտ։ Որն ես ուզում, տատիկը գա, թե մենք գնանք։ Մենք գնանք։ Հա, դու ուզում ես գնաս Հայաստան։ Մենք ուզում։ Հա, դու ոնց էր բոմջ լինես։ Էլ ինչ ես ցանկանում տատիկին։ Ես ցանկանում եմ մտածում եմ տատիկին։ Ես ցանկանում եմ պապիկին։ Ցանկանում ես պապիկ տատիկին։ Պապիկը առողջ չմնա։ Օպրես տղես։ Զոյկան էլ ցանկանում է, որ տատիկը միշտ պապիկի հետ լինի։ Յա։ Յա։ Դե լավ։ Տապիկ, տապիկ, տապանեմ, իթե պոկե հախանեմ, բիբուդահի կավակեմ, իմ տատիկի դերի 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 դերի